Hat cheret batit in seine lässig ihr picture doch nes circus kontrum im kes herz get batit als der im koch ki mir ein tebernil circa ihm hat cheret batit in seine lässig ihr picture doch nes Trumem kes hayats ket bazir Ais terem kochkir Mi ein teber nil zerkes Menk ais champan kans ne Mi ein teb zerkes bernil Menk ais champan kans ne Mi asir Zerkes bernil Ես չեմ հասկանում, ինձ պետք է հատուկ բացատրել։ Ես հասկացա, որ այսքան ժամանակ Արամին եմ սիրել։ Չէ, դա սխալ է։ Վարդանը պետք է իմանա։ Պետք է իմանա, որ գալիս է։ Պետք է իմանա նույնիսկ այն, որ հերվից հետևում է։ Ուզում ես ավելի մեծ գրիպ դառնա, հա՞։ Ուզում ես պատերազմ լինի։ Չեմ կարող ասեմ, որ չեմ մտնելու։ Ամեն դեպքում հիմա այս բանին չէ։ Հետո չգիտեմ։ Այդ լավ միտք չի։ Ոչ մի բան ունեմ։ Թղթերն էին զնդասավորայի, որովհետև տեսա շատ թափթփված է։ Հաստատ հենց դրա համար էլ չես տրամադրվում աշխատելուն։ Ջուրդ։ Մերսի։ Պետք է մի օր գանք ու նորմալ դասավորենք ամեն ինչ։ Հա, մակրոն չեմ թողնում, որովհետև ամեն անգամ ինչ որ փաստաթուղթ տա գորում։ Դե հա, ինքներս պետք է անենք։ Գնանք սենյակ։ Հա։ Այս էլ չի։ Այսա կգտնենք, ոչինչ։ Մենակ ճիշտ է կաց լինենք։ Մենակ 24-ս։ Սաթի, որ տենաս ինչ ես անելու։ Չգիտեմ։ Ինձ թվում է ուղղակի հեռվից նայելու եմ։ Չգիտեմ ինչ եմ անելու։ Կարող է ես մոտենամ, այնպես անեմ, որ դուրս գա ինքը։ Պետք ես կճանաչի։ Դե լավ, ճիշտ ասում, ինձ կարող է ճանաչի։ Դե ես կմոտենա։ Լուրջ։ Հա, մենակ ինձ չի ճանաչի։ Երեխին կոպրենք։ Եթե Վարդանը չսպանի, կարող է ապրենք։ Ես ոնց հասկացա, այս կողմը կենտերն է, այս կողմը զույգերը, մենք այս կողմը պետք է նայենք։ 26 Ախր սենց չի լինում, երկուսն էլ տանջվում են։ Արսենն է տանջվում, իսկ մերին ուղղակի նեղացած է։ Բայց գիտես, այս ամեն ինչի մեջ մի բան անհասկանալի է։ Մերին զգացմունք ունի Արսենի նկատմամբ, թե չէ։ Չգիտեմ, այսինքն ես էլ այսօր այդ մտածում, մեկ ասեցի հարցնեմ, հետո մտածեցի հաստատ ճիշտը չի ասելու հիմա։ Իսկ կարող է ասենք, որ Վիգենն Արսենն է։ Գժվել ես։ Ուզում ես ոչ Արսենի հետ խոսի, ոչ մեր։ Բայց ինչի Անուշ,
Մերին ասում էր, չէ՞, որ սիրահարվել է Վիգենին, իր ներաշխարհն է գրավել ճաշակը, համոզմունքները։ Նշանակում է, որ Մերին սիրահարվել էր Արսենին։ Խնդրում եմ, էլի, արի էքսպերիմենտներ չանենք։ Ուղղակի տենց Մերին կներ Արսենին։ Ինչ ես ենթադրում։ Դե որովհետև սերը շատ բան էր արդարացնում։ Գիտես, չեմ կարծում, որ կարելի է լինել սրիկա ու հետո այդ ամեն ինչը արդարացնել սիրով։ Դե հա, դա լավ ճիշտ։ Արա, գիտես, ես փորձում եմ մեզ թեման շրջանցել ու քեզ չհիշացնել անընդհատ, բայց ոնց որ չի ստացվում, հա, շեղվել։ Չէ, ոնց շեղվել չի լինի։ Հիմա չես կարա պատկերացնես, թե ինչ փոթորիկ ա ներսումս։ Ինֆորմացիա ունենք, որ հայտնի բարերար Խևոնդիչը, ով ժողովրդի մեջ հայտնի է իր բարի մականունով, ճիշտ ասած այդքան էլ բարի չէ։ Դու որպես սպասուհու ընկերուհի կմտնես Խևոնդիչին տուն, կգտնես ֆլեշկան ու կվերադառնաս։ Ոչքան բան, ես համաձայն եմ։ Վայ օրո դարան աչքի սանցավ պլան բեին։ Ոյ քուրա, անհարմար պահի եք անգող բեր։ Բրդուղ։ Լավ էլ տունը։ Դե եթե ստան տերերն են որդեգրել Աննային, ուրեմն լավ ա։ Եթե տունը սիրուն ա, ապահոված ա, ոչի նշանակում մարդիկ լավն են։ Հասկացանք։ Չես տեսնում առանց հետ էլ նեղված ա, դու էլ պետք ա անկապանկա բաներ ասես, չէ։ Ես ընդամենը ուզում էի զգուշացնեմ։ Լավ, մի րոպե։ Հիմա ինչ անենք, որ ես տնից գոնը ինչ-որ մեկի հետ շփվենք։ Դուք մի քիչ հեռու գնացեք, սպասեք, ես կմոտենամ կթակեմ։ Բայց անուն չտաս էլի, թող ոչ մի կասկած չառաջանա, հա։ Մի բան կանեմ։ Արի, արի։ Անես կորցրել։ Հրախոս ման գալիս։
Աննա, հանգստացի, սա հատ խոստացել ես։ Դես ես մոռացել ես։ Ախր չի կարա, չեմ ես մոռանա ինքը։ Չի մոռացել, հանգստացի, ամեն ինչ ոնց որ թե նորմալ է։ Ին հետիկինն էլ նորմալ խոսում է։ Հանգստացի։ Դե լավ է, այսօր էլ առանց հեռախոս մնա։ Չէ, երևի կանգն եմ թողել։ Չէսա գտա։ Դե լավ է։ Աննա ջան, արի գնանք, թե չէ պապաս կեժան ժամանակ ա տվել մեզ։ Հա դե էլի լավ ա, լավ ա 10 րոպե չի տվել, թե չէ արդեն հետ պիտի գնայինք տուն։ Դե լավ, իրան էլ է պետք հասկանալ։ Մամ, իսկ ինձ ով կհասկանա։ Ավելի աղջիկս արի գնանք։ Մեծեք, լավ չեք, սկուն ձեզ։ Դու Գոր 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 ուր էիր այսքան ժամանակ եմ Աննա Առասա մի բան խնդրեմ Աննա գնացինք Աննա Բաղելի կգաս Լսում ես սպասելու եմ քեզ Գոր Աննա Աննա գնացին։ Դու էլ գնա այստեղից։ Արդյոք հերիք չէ՞։ Երբ ես հանգստանալու։ Հաստատ, հաստատ տեղավորվում եք ժամկետների մեջ։ Այս Սուրեն ջան, ոչ մի բնակարան չի մնացել, բոլորը վաճառվել է։ Հա։ Չէ, այս անգամ առանց խախտումների։ Կվերջացնենք ու անմիջապես կսկսենք նորը։ Նախագծեր արդեն կան։ Սուրեն ջան, հետո կհանդիպենք, կամ ավելի շուտ ես կգամ քեզ մոտ, ավելի մանրամասն կքննարկենք, լավ։ Ի դեպ, այս անգամ քո ներդրումները ամբողջությամբ կարդարացնեն իրենց։ Հա, լավ, հաջողություն։ Ինչ է եղել։ Մետ արամա, մելի… Ինչ, մելի բեկել անհանգստացրել ա քեզ։ Չէ, մի ես տեսա պատահական։ Որտեղ ես դրան տեսել, ինչ պայմաններում։ Խանութի մոտ, որտեղ Սաթինը աշխատում։ Իսկ դու ինչ էիր անում այդ խանութի մոտ։ Պապ, դե անցնում էի։ Ու հաճախ ես անցնում այդ խանութի մոտով։ Արգամ, իսկ ես հարց եմ տալիս։ Ինչ գործ ունեիր դու այդ խանութի մոտ։ Լավ, այդ մասին հետո։ Արամին որ տեսար։ Ինչ եղավ այդ։ Պապ, ամեն ինչ իրար հետ կապված ա։ Այսինքն։ Ես Սարամն ու Սաթին իրար ճանաչում են։ Այստեղ որտեղից այդ կապը ստեղծվեց ոնց, գաղափար չունեմ։ Հետաքրքիր է։ Հա, իրար հետ կանգնած էին։ Սաթին հետ Արամի շորերն էր ուղում։ Ու դու խանդից մթագնեցիր։ Հա պապ, մեկ Արևիկը, հիմա էլ Սաթին, չեմ հասկանում, այդ Արամի ինչ անում, այդ ինձ ինա, դա ընգել։ Լավ, սպասի ես դեպքերի ընթացքը դասավորեմ, որից հետո դու մոտեցար, կռիվ սարկեցիր, դուրը տմփոց, Նա պապ ջան, հենց տենց էլ եղել ա։ Ափսոս մենակ, որ Արևիկը տեղ ներկար չի եղել, ինքներ լիներ, ամեն ինչ արդեն տեղ եք ընկներ։ Ինչի։ Ախ, Արգամ, Արգամ, դու երբ պտի խելք հավաքես։ Պապ, լավ բան եմ մտածել։ Ասա տեսնի։ Չէ, դե տենց մի անգամից թեր հավատորեն մի նայի։
Չէ, ասա, ես արդեն կորոշեմ։ Ասում եմ, այդ մուշեղին ասենք, որ Վարդան ու Արամը ճանաչում են իրար, հա՞։ Մուշեղին կտանք Վարդանի տվյալները, ինքն էլ կգնա, ու Վարդանի միջոցով կգտնի Արամին։ Վարդանին էլ կնեղի, հա՞։ Հա, հա, թող նեղի, թող նեղի, էլ կասի, թե որտեղ ապրում Արամը։ Իսկ Արգամ ջան, ինչ ես կարծում, ո՞նց պիտի ստիպի Վարդանին։ Ես իմ ո՞նց պիտի ստիպի, ես այդ մուշեղի մեթոդները չգիտեմ, բայց ոնց հասկացա, եթե դու ուզում ես մի բան իմանա, ամեն ինչի գնում, հա՞։ Ուրեմն այսպես, մուշեղը գտնում է մարդու թույլ տեղը, ու այդ թույլ տեղը սեղմելով ստանում է իր ուզածը, հիմա ասա խնդրե, ո՞վ է Վարդանի թույլ տեղը։ Սաթին։ Իսկ դու ուզում ես հարվածի տակ դնես Սաթին։ Դե չէ, իհարկե չեմ ուզում, Սաթին կապ չունի։ Արգամ ջան, իսկ երբ մուշեղը Վարդանին ասի, ով է տվել իր անունը, ի՞նչ ես կարծում, ով փորձանքի մեջ կընկնի։ Արգամ ջան, գիտես, երբեմն մտածում եմ, ի՞նչ լավ է, որ քո մտքի ներկածը գալիս ինձ, ասում ես, ու նախքան ասել այդ հիմարությունները չես անում։ Պապ, ես չէի մտածել, որ Սաթին կարող են նեղացնեն կամ խառնեն այս պատմությանը։ Արգամ ջան, մուշեղի համար մեկը, Սաթիա, Վարդանա, մենք ենք, այնպես որ մի բան ասելուց առաջ միշտ մտածի, թե դրա պատճառով ով է որպես զոհ կանգնելու մուշեղի առաջ։ Լավ, բա ինչ անենք։ Չէ, դու ասա, ինչ անենք, որ այդ Արամից ազատվենք։ Համբերենք։ Եթե այդ Արամը տենց ազատ փորփորում է, վաղ թե ուշ մուշեղը կգտնի իրան։ Համբերենք։ Կանգնի, բացատրի ինչ ա կատարում, ովքեր ոչ մեկս ոչ մեն չհասկացել։ Ես էլ չեմ հասկացել։ Ձեզ թվում ա ես հասկացել եմ։ Այդ աղջիկը հաստատ Աննան էր, չէ՞։ Հա, հաստատ Աննան էր։ Ու փաթաթվել էր քեզ։ Ու իմ իսկական անունն էր տալիս։ Այսինքն ի՞նչ իսկական անուն։ Գոր։ Հա, ու ասում էր Գոր, ուր էիր, սպասում էի։ Այսինքն քեզ ճանաչում ա, պետք ա հետ գնալ։ Եթե Աննան գիտի անունը, ուրեմն հնարավոր է էլի ինչ-որ ինֆորմացիա ունենա, եկեք հետ գնանք։ Չէ, հետ չենք գնում։ Ինչի՞։ Որովհետև Աննան իր մամայի հետ էր, ու մաման իրան քաշելով տարավ ներս։ Այդ մենք էլ տեսանք, բայց չենք լսել ինչ ասում։ Ինձ ասում էր, հերիք չի, չհանգստացար, Աննային էլ ասեց, որ պապատ իմացավ, կսպանի քեզ։ Այ քեզ պատմություն, մենք սրա մասին չենք կարող լռել։ Այսինքն Վարդանը պիտի իմանա, պապան էլ, բայց դու պատկերացնում ես, որ Վարդանը իմանա ինչ կլինի։ Հա, կջղայնանա մի քիչ, սկզբից կջղայնանա, բայց պետքա ոչինչ կդիմանանք, պետքա ասենք։ Լավ, բայց կլինի գոնե ես ասեմ։ Ոնց կուզես։ Գնացինք։ Եկել էր իմ հետևից, իսկ պապան ասում էր, որ ավտովթարից հետո Գոռը չկա, անհետացել է, ու հնարավոր է նաև մահացել։ Լսի աղջիկս, դու ինքդ ես տեսել այդ վթարված մեքենայի նկարները։ Հա, բայց Գոռը ներսում չէր։ Լսի, բա ուր էր այսքան ժամանակ, գիտես քանի ամիս անցել։ Մենք չգիտենք ինչ ա եղել։ Աննա, այդ տղան քեզ օգտագործում ա հորդ դեմ, իրանց ընտանիքի նպատակը մենակ մեկն ա։ Մամ, հերիքա, երկուսդ նույն բանը ասեք, ես ու Գոռը սիրում ենք իրար։ Չեմ հասկանում, դու դեռ այսքանից հետո նույն կարծիքին ես։ Տեսար քեզ ոնց էր նայում, ոնց որ օտար լինեիք։ Մամ, ինքը եկել էր, անկախ նրանից, որ պապան իրան ման ա գալիս, ինքը եկել էր այդ հերիքա արդեն։
Լավ, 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 աղջիկս, լավ, հերիկա, հեսա, որ մուշեղը սկսի հարցեր տալ, կկասկացի։ Մամ, ինչ ես ասել։ Մամ, չես ասել, չէ, որ կորնեկել էր։ Լսի, ես ո՞ չեմ գժվել նման բան ասեմ հորդ։ Ասեցի պարզապես, որ դրսում էինք, ու քեզ վատ զգացիր, որոշեցինք, որ գալ տուն ու քնես, պարկես մի փոքր։ Մամ, ինչ ա լինելու։ Դե, ինչ պետք ա լինի։ Լինելու է այն, որ դու պետք ա հրաժարվես այդ տղայից, եթե ուզում ես, որ հայրը դե տղային հանգիստ թողնի։ Չէ, չեմ կարա։ Ես չեմ կարա գորին մոռանամ։ The V Company, նորաբաց կենտրոն, Գլենդելում, երկրում բացառիկ համարվող Cryotherapy, Novotor, Normatec Plus Pro եւ Cryoskin տեխնոլոգիաները մեկ կտուրի տակ։ The V, խորը սառեցման եւ ուլտրակարմիր լույսի պրոցեդուրաների շնորհիվ ամենակարճ ժամանակում ամրապնդեք ձեր իմունային համակարգը, կարգավորեք արյան շրջանառությունը, ազատվեք մարմնի ցավերից, անցանկալի ճարպերից եւ կնճիրներից։ The V Company, պահպանեք առողջությունը, գեղեցկությունը, երիտասարդությունը ու եղեք ինքնավստահ։ Ես հեսա նկարակ ուղարկեմ, հենց այդ նույնից ա պետք։ Հա, գենիայական չի։ Հա, միատ նայեք, հասկացեք, այդ նույնից հնարավոր ա ստանալ, թե չէ։ Լավ։ Ինչ կա սա։ Խոսելու բան ունեմ։ Բա ուտելու ինչ կա։ Կարևոր է։ Հա, ինչ հիմա չեն կարող, համ հաց ուտենք, համ խոսենք։ Անային եմ գտել։ Դե տենց ստացվեց, պատահական ստացվեց։ Ո՞նց տենց ստացվեց։ Դա ուղղակի պատահական գտար, հա։ Չէ։ Բա ո՞նց ես գտել, ինչ ա եղել։ Ես ու Ադան եմ գտել։ Մտել եք արխիվ։ Ես ուրեմն չգիտեմ։ Ամբողջ օրը քչփչում էիք, ամբողջ օրը։ Խր, ամեն ինչ այդքան էլ հեշտ չի, ամեն ինչ խճճված է։ Ինչ է խճճված։ Որտեղ ես տեսել երեխում։ Հա, մոտեցել ես։ Ինչ ես ասել։ Չէ, Վարդան, ոչ մի բան չեմ արել, ես ուղղակի չեմ խոսել, ես ուղղակի ուզում էի հերվից տեսնել ինքը ո՞նց է, ես ուղղակի հերվից նայել եմ այդքան բան։ Ո՞նց էր։ Ամբողջ հարցնել հենց է դա։ Ինչն է։ Ինչ ա եղել, լավ չի երեխեն։ Սաթի խոսա, ինչ ա եղել։ Չէ, ինքը շքեղ տան մեջ էր ապրում։ Ու մի հատ կին կար հետը, ես չգիտեմ այդ տան այդ գնոջից բացի ինչ որ մեկը ապրում ա թե չէ, բայց ենթադրում եմ, որ այդ կինն ա խնամում Աննային։ Աննան շատ սիրուն հագնված էր, շատ շատ էր սիրունացել, ինձանից սիրուն էր, մամային էր նման շատ։ Հա, փոքր ժամանակ էլ էր շատ նման մամային։ Ես Ադայի ու Արամի հետ էի գնացել։ Հետո։ Հաստատ մենակ ես։ Իհարկե ոչ։ Ես եմ ուշարնազնավորը։ Այն որ Ֆրենկ Սինատրան ու Էդիթ Պիաֆն լինեն, կհամարեի որ փառահեղ երեկո ունես Անուշ։ Մերի ինչ եմ թաքցնում քեզնից հանգիստ նստի։ Այսօրվա քո պահվածքը քեզ դուր եկավ։ Ես ուրիշ ձև չէի կարը։ Գոնե մի հատ խոսեիր հետը։ Ինքը պատրաստ չի ինձ լսի Անուշ։ Լավ, սենց ինչքան։ Մինչև որ ավտոմատ կերպով ֆրենդ զոնայից դուրս գամ։
Դա շատ բարդ է լինելու։ Գիտեմ։ Ու գիտեմ նաև, որ սխալ եմ ներ։ Ուզում եմ մտերմանամ հետը, բայց դարձա մոտ ընկեր։ Արս, ես մի բան գիտեմ, որ մերին քո հանդեպ ինչ-որ զգացմունքներ ունի։ Ուհ։ Ունի։ Ատելություն։ Զզվանք։ Շարունակեմ էլի։ Իսկ եթե Վիգենի մասին իմանա, անունս անգամ չի ուզենա լսի։ Հա, Վիգենի պատմության հետ կապված։ Լսի, ես ու Արևը խոսեցինք, քննարկեցինք ու մտածեցինք, որ ճիշտ կլինի, որ դու պատմես ամեն ինչ։ Է, մալադեց, մել ինչ եք հասկացել։ Արս, լուրջ եմ ասում, եթե ինքը սիրահարվել էր Վիգենին, այդ նշանակում է, որ քեզ էր չէ սիրահարվել։ Եթե իմանա, որ Վիգենը ես էի, Վիգենին էլ կսկսի հատել։ Լավ, ես հարցը լուծում չունի։ Ունի։ Մի բաժակ սև թունդ դառը սուրճը։ Դե եթե դա քո փրկությունը կլինի, սիրո։ Մենք ենք քոտխած դորթերից։ Դա, ուրեմն հեսա կզանգեմներին, կասեմ, որ ես ձեր տանն եմ ու կկանչեմ ձեր տուն։ Հա, էլի, արի այսօր անենք են ինչ պլանավորել էինք։ Բա հետո ուր պետք է գնաս։ Արի մեր տուն, մեր տանը կմնաս այսօր։ Չէ, չէ, ես հարևանի տանը կսպասեմ։ Եթե հանկարծ կրակոցներ, գորգորոցներ կամ չոր բռնության ձայներ հնչեն, ես միանգամից հետ կգնամ տուն։ Հասկացա, դե լավ, ուրեմն կզանգեմ։ Հիմա ում ես զանգում։ Մերին, Անուշը արդեն հրավիրել է իրանց տուն։ Չէ, ավել լավ է սկզբից սկսեմ։ Դե գիտես, որ արդեն ինչքան ժամանակ է Մերին ու Արսենը։ Ինձ հետաքրքիր չի։ Հա, բայց դու հարցրեցիր։ Անուշին ինչ է իր ժամին կանչում մեր տուն։ Մենք էլ գիշերը մնալու։ Այ որ սկզբից լսեիր։ Չեմ հասկանում, ես տունա թե հյուրանոց։ Բայց Անուշը օտար մարդ չի։ Կգար իմ սենյակում կմնար, հետո առավոտյան կգնար։ Հա, պաստորեն արդեն այդ սենյակում ազատ տեղ կա, ու իմ այդ սենյակում լինելը դու ընդհանրապես չես պատկերացնում։ Ես կարծում էի, որ մենք այս թեման արդեն քննարկել ենք։ Քննարկել ենք։ Կարաս հիշացնես վերջին անգամ երբ ենք խոսել այս թեմայի մասին։ Լավ, ոնց հասկացա, դու դրամաձություն չունես։ Ավել լավ է հետո խոսենք դրա մասին։ Չէ, դու կմնաս ու կլսես, որովհետև ես եմ տենց ուզում։ Արգամ, ինչ ես անում, ցավում ա թող։ Քեզ ինչ ա թվում, մենք ամուսնացել ենք, որ սենց ապրենք, հա։ Ես ով եմ քո համար։ Ես քեզ էլ եմ հասկանում, բայց գնահատում եի, որ դու այսքան ժամանակ գնահատում ես, ի՞նչն էիր գնահատում, այն որ ընկերուներիդ հիմա հարավիրում ես մեր տուն, նենց ոնց մենք ենք ապրում, արև նորմալ չի, այն ինչ որ կատարվում ա նորմալ չի, հասկանում ես։ Ես չեմ հասկանում, հիմա ինչ ես կատաղել։ Ինչ եկել ենք տուն, հոնքերդ գիտած նստած ես ու ջղայն ացած ես լրիվ ուրիշ բանից։ Արգամ, մի արա, խնդրում եմ, բաց թող, արգամ։ Ես եկ ես ինչ եմ ասում, դու ինքնագլուխ չես, դու ամուսին ունես, ու դու ինձ անընդհատ առիթ ես տալիս, ամեն օր առիթ ես տալիս, որ ես քեզ դրա մասին հիշացնեմ։ Ես չեմ ուզում քո հետ կոպիտ խոսամ, դու ես ինձ ստիպել։ Արգամ, խնդրում եմ, բաց թող։ Արև ջան, Արև, ուղղակի հեռու մնա։ Սարգնատ նորից ասա, իր փաթաթվեց Արամին, իսկական անունը տվեց։ Հա, Արամը ասում է, որ լացում էր։ Բալավ, ինչ կարա լինի իրանց մեջ, ես չեմ հասկանում։ Լուրջ չես հասկանում։ Ինչ մտածում ես, ընկերություն են արել, սիրել են իրար։ Դե հա, բա էլ ինչ։ Ես չգիտեմ, ես չեմ հասկանում։ Վարդան, այդ կինը Արամինն ասել է, հերիք չէր այդ արածները, թիմա էլի ես եկել, սենց ինչ-որ բան ասեց Արամը։ Բայց լավ, ինչ պետք է արած լինի։ Լուրջ ես գլուխս կտրակի։ Ես էլ չեմ հասկանում, բայց ինձ թվում է, որ Արամը չի կարա չասի, այսինքն հաստատ էլի ա գնալու։
Հա, գնալու է։ Գնալու է, իր հարցերի պատասխանը ստանա։ Իսկ կարող է դու էլ գնաս հետը։ Չէ։ Չէ, ես վախենում եմ սա։ Ես մտածում եմ, որ Անայի կյանքը կփչացնեմ։ Չէ, չեմ ուզում գնալ։ Ախր իր մայրն էլ։ Ախր ինքը Անայի մայրը չի։ Դե լավ, հիմա չգիտեմ ով է, բայց ամենայն դեպս արգել էլ Արամի մոտենա Աննային, այդ նշանակում է, որ Աննային պաշտպանում է, այդ նշանակում է, որ Աննային սիրում են, ընդունում են։ Իսկ Արամը չգիտենք ինչ արել, Արամն էլ չգիտի ինքը ով է ընդհանրապես, կողը վատ մարդ է, կողը վատ է պայել իրան Աննայի հանդեպ, այդ մարդիկ դրա համար էլ չեն թողնում, որ Արամը մոտենա Աննային, հասկանում ես։ Դե հա, այդ իմ մտքով էլ է անցել։ Իսկ մտքովը չի անցել, որ պետք չէր Արամն ու Աննան հանդիպեին, կողը պետք չէր սա։ Բայց ես ինչ իմ Աննային, որ սենց կլինի։ Դրա համար լսի նրան, ով գիտի, Աննան իր կյանքը 10 տարի է կառուցել է ուրիշ ընտանիքում։ Ու մենք չենք կարա մտնենք այդ մարդկանց ընտանիք ու խանգարենք, հասկացի։ Ախր ես ուղղակի ուզում էի տեսնեի Աննան ոնց է, այդքան բան ուղղակի ուզում էի տեսնեի հերվից, հերվից եմ տեսել ոնց է, ես ինչ իմ Աննայի, որ այսքան գաղտնիք կա։ Լավ, լավ, ցավ, տամ, մի նեղվի, ինչ եղել եղել է, վերջ, մենք ամեն ինչ կանենք կշտկենք, եղավ, մի լացի, լավ, ամեն ինչ լավ կլինի սատ։ Վաղ առավոտնական չել։ Ասեց, դու կգաս, ես դուրս կգամ տանից։ Գնալու ես։ Դե չեմ կարա չգնամ։ Կգնամ, հարցեր կտամ, ինքն էլ կպատասխանի։ Վերջապես կա ինչ-որ մեկը, որ իմ մասին ինչ-որ բան գիտի։ Արզո, Արամ, երբ տեսար այդ աղջկան, մոտդ ինչ-որ զգացողություններ, կարոտ, սեր, չգիտեմ, հիշողությանդ հետ ինչ-որ մի բան կատարվեց։ Սկզբում, որ ձայնը լսեցի, սիրտս թրթրաց, հասկացա, որ ծանոթ է, հասկացա, որ այս ձայնը ես գիտեմ, բայց այդքանը։ Լավ, առավոտ միասին կգնանք։ Չէ, ես ուզում եմ մենակ գնամ, Սաթին ու Ադան էլ չգիտեն, որ գնալու եմ։ Լավ։ Անուշ, Արևիկը գրեց շատ կարևոր է, շուտ գնա Անուշի տուն, ինչ է եղել։ Գրեց, հա, չի զանգել։ Չէ, գրեց, ես էլ մի անգամից եկա, ինչ է եղել։ Հա, դու նստի, հեսա կգամ, հա, նստի, նստի, նստի գայս։ Անուշ սարքեց։ Մերի, դու ինչ ես անում այստեղ։ Ինչ ես անում սատ։ Հիշում եմ։ Ես ամբողջ պատմության մեջ մենակ մի բան չասեցիր։
Ինչ։ Թե որտեղից ես իմացել Աննային որդեգլող կնոջ տան հասցել։ Որտեղ են ապրում։